Արդեն 2 տարի է, ինչ Նոյեմբերյանի մշակույթի կենտրոնի բեմը դարձել է մի հարթակ, որտեղ ելույթ են ունենում համայնքի ամենափոքրիկները։ Նոյեմբերյանի մշակույթի կենտրոնի նախաձեռնությամբ օրերս տեղի ունեցավ Հեքիաթի փառատոն 2025-ը, որտեղ իրենց հեքիաթային ներկայացումներով հանդես եկան Նոյեմբերյան համայնքի բոլոր մանկապարտեզների սաները։ Շատ շնորհակալ ենք ձեր նվիրումի համար, ձեր աշխատանքի համար։ Իսկապես մեր փոքրիկներից շատ-շատ բան ունենք սովորելու մենք մեծերս։ Իրենց անկեղծությունը, իրենց միամտությունը, այնքան ենք մենք հեռացել այդ ամեն ինչից, բարությունը, որ այսօր իսկապես այս միջոցառումը կարծես ջուր լինի և ծարավ մարդը խմի։ Բոլորս դրական լիցքերով կարծում եմ այսօր վերադառնալու ենք մեր աշխատանք։ Փառատոնի ավարտին պատվավոր հանձնախումբը մասնակցող մանկապարտեզներին շնորհեց համապատասխան անվանակարգերով պատվոգրեր, իսկ Նոյեմբերյանի համայնքապետարանի և մի շարք ձեռնարկությունների կողմից նրանք ստացան մեծ փաթեթներով նվերներ։ Այս հեքիաթները մեզ հիշեցնում են, որ շատ բան էլ չի փոխվել, ոնց որ այս նույն հեքիաթները կրկնվում են ու մենք մասնակիցներն ենք, այդ Հուրին, Կիկոսը, մյուսը և վերաբերմունքը այդ իրավիճակներին, զարմանալիորեն հանճարը հենց մեզ է հասցեագրել ու թողել ժառանգություն, որ մենք մեզ անընդհատ նայենք կողքից ու հասկանանք ինչ այնպես չենք անում, ինչը պիտի փոխենք։ Ու երեխաների կատարմամբ դա մի առանձնահատուկ անկեղծ է հնչում։ Այս փառատոնները շատ համախմբող միջոցառումներ են։ Տեսեք, կրթություն, մշակույթ, տարբեր կառույցների համագործակցություն, համայնքապետարան, մշակույթի կենտրոն, բոլոր մանկապարտեզներ, աշխատակազմեր, բոլորս ապրում ենք այդ հեքիաթի փառատոնի, ուրեմն սպասումներով և հայտնվում ենք այդ հրաշալի իրականության մեջ։ Եվ մի ուրիշ զգացողությունն է, երբ գիտենք, որ 4 օր մենք գնալու ենք Նոյեմբերյան մշակույթի կենտրոն և վայելելու ենք հրաշալի, անկեղծ, երբեմն շատ հետաքրքիր պահերով լեցուն, ուրեմն, ներկայացումներ, հեքիաթը հեքիաթ, բայց յուրաքանչյուր հեքիաթ ունի իր ուղերձը և այդ ուղերձը երեխաների համար մեկն է։ Խաղաղ երկինք, բարեկեցիկ պայմաններ, համախմբված համայնք, մշակութային համայնք և որակյալ կրթություն։ Հեքիաթի փառատոնը շարունակելու է համայնքի հանդիսատեսին ամեն տարի պարգևել հաճելի և ջերմ պահեր, ներկայանալով նորանոր մտահղացումներով։